Նախ ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ դուք այսօր այստեղ եք, համաձայնվել եք մեր ընդդիմադիր գործընկերների առաջարկին և հետևաբար այստեղ կանգնած եք, ի տարբերություն պարոն Մամիջանյանի, ինձ համար շատ կարևոր է, թե որ խմբակցությունը ինչպես կքվեարկի, որ պատգամավորը ինչպես կքվեարկի ազգային ժողովին դատին ներկայացված այս կամ այն պաշտոններում տարբեր թեկնածուների քվեարկության ժամանակ, որովհետև ազգային ժողովի պատգամավորը մեր սահմանադրության համաձայն ներկայացնում է ամբողջ ժողովրդին և ոչ թե միայն այն մարդկանց, ովքեր ընտրել են իրեն կամ իր խմբակցությունը, այնպես որ իսկապես շնորհակալություն, որ այստեղ եք և մենք հնարավորություն ունենք այս քննարկումը ծավալել։ Ես մի այսպիսի հարց ունեմ, 2014 թվականին Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը Չեխիայում, եթե չեմ սխալվում, գործարարների հետ հանդիպման ժամանակ, հարց ու պատասխանի ժամանակ, պատասխանելով այնտեղի հայ համայնքի գործարարներից մեկի հարցին, թե ինչու է, որ Հայաստանում կան մոնոպոլիաներ եւ այլն, այսպես զայրանալով, հա, ասել է, բա ինչ եք ուզում, համարյա բառացի եմ մեջ բերում, բա ինչ եք ուզում, մի փոքր երկրում, հո 10 հոգի շաքար չի ներկրի, այս ըստ էության նույնը երևի թե վերաբերելի համարելով նաև մյուս նմանատիպ ապրանքների համար, այսինքն այսպես ասած մեծ ծավալներով ներկրվող ապրանքների մասին խոսելով, ի՞նչ եք կարծում, ձեր կարծիքով այդ պնդումը գիտականորեն, տնտեսագիտորեն ճիշտ է Հայաստանի նման երկրում, այսինքն փոքր շուկա ունեցող երկրում, քանի հոգի պիտի, եթե ընդհանրապես կա նման կանոն, էլի տնտեսագիտության մեջ, կա ինչ-որ մի թիվ, որ այդքան մարդ պիտի ներկրի, ասենք շաքար, կամ բենզին, կամ ձետ, և արդյոք ճիշտ է, որ մեկ հոգի կամ երկու հոգի ներկրի, և չի կարող օրինակ, եթե ոչ 10, ապա չի կարող արդյոք 5 կամ 6 հոգի ներկրել նույն շաքարը կամ բենզինը, այս պնդման վերաբերյալ ձեր մասնագիտական կարծիքը խնդրում եմ։ Շնորհակալություն հարցի համար, իրականում կա այդպիսի մոտեցում և դա գիտական մոտեցում է, ես իրավաբան եմ, սակայն դա տնտեսագետների կարծիքն է, որ գոյություն ունի մասշտաբի էֆեկտ, այսինքն, երբ որ խոշոր ընկերությունը ներկրում է, բնականաբար իր ծախսերը ավելի քիչ են, և բնականաբար ապրանքի ինքնարժեքը ավելի ցածր է և ինքը ավելի ցածր գնով է ներկայացնում այդ ապրանքը։ Եվ այո, Հայաստանի Հանրապետությունը շատ փոքր է և խոշոր, եթե ենթադրենք 10 խոշոր ընկերություն բերի այդքան մեծ ծավալներով, որպեսզի իր ամոթ ինքնարժեքը ցածր լինի և ապրանքը կարողանա էժան վաճառել, 10 խոշոր ընկերություն որ բերի, այդ ապրանքը չի վաճառվի, բնականաբար պետք է բերեն մանր ընկերություններ, որոնց համար ինքնարժեքը բարձր կլինի արդեն, որովհետև ինչքան քիչ ես բերում, այնքան քո ինքնարժեքը բարձրանում է, այնքան ապրանքիդ գինը բարձրանում է, երբ որ մենք Եվրասիական տնտեսական միության մեջ մտանք, հենց այդ ժամանակ փաստորեն բացվեց այդ շուկան, սկսեցին շաքարավազ ներկրել, արդեն Ռուսաստանից առավել էժան գներով, որովհետև մինչև այդ գիտենք, որ ավելի հեռու երկրներից էին բերում և Ռուսաստանից սկսեցին ներկրել փոքր ընկերությունները փոքր քանակներով, բայց իմ աշխատելու տարիներին մենք շատ մանրամասն և անթատ պարբերական ուսումնասիրում ենք այդ ոլորտը, այդ ընկերությունները չկարողացան շարունակել, նրանք չդիմացան մրցակցությանը, որովհետև ինչպես նշեցի, մենք ունենք խոշոր նախաշաքարավազի ներկրող և այո, նրա մոտ ինքնարժեքը ցածր էր և ավելի ցածր էր դնում և փոքր ընկերությունները մրցակցությանը չկարողացան դիմանալ, ուստի և այո մասշտաբի էֆեկտ հասկացություն գոյություն ունի և կոնկրետ այդպիսի թվականակ չկա, 1 կամ 3 կամ 10 ընկերություն, ուղղակի խոսքը վերաբերում է առավել էժան գնով վաճառելու համար, որի համար պետք է ինքնարժեքը քո վրա ցածր լինի, որ կարողանաս վաճառել։ Մի բան էլ կցանկանայի հավելել, որ երբեմն
մեկ ներգրողի կամ 10 ներգրողի արկայությունը այդքան էլ չի վկայում մրցակցության հանձնաժողովի գործունեության արդյունավետության կամ ոչ արդյունավետության վերաբերյալ, որովհետև երբեմն այլ ոլորտներում կարող է գտնվել խնդիրներ կարող են այո լինել, մասնավորապես հարկային դաշտում կամ այլ լիցենզավորման կամ չգիտեմ տարբեր դաշտերում եւ այո լինի այդպիսի խնդիր, բայց որը մրցակցության հանձնաժողովի կարգավորման դաշտից դուրս լինի։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն Տիկին Սարգսյան։ Այո, դա պարզ է, հասկանալի է, ես հատուկ շեշտեցի, որ ենթադրաբար խոսքը մեծ ծավալներով ներկրում ենթադրող ապրանքատեսակների մասին է, բայց այնուամենայնիվ չեմ կարծում, որ օրինակ շաքարի կամ բենզինի կամ ձեթի դեպքում, օրինակ, այդ նույն խոշոր ծավալը չի կարող վերաբերել 2 կամ 3 կամ 4 ընկերությունների, իսկ 2 կամ 3-ը արդեն նշանակում է մրցակցություն, հետևաբար արդեն ենթադրում է ցածր գին, քան կլինի 1 ընկերության դեպքում, մենք օրինակ շաքարավազի դեպքում կարծեմ արդեն 3 խոշոր ընկերություն ունենք, որոնք ներկրում են եւ հնարավորություն ունեն մրցակցել, ինչ վերաբերում է ձեր նշած ժամանակահատվածին, տեսեք դուք ասում եք այն ժամանակ կար 1 խոշոր ընկերություն, ով կարող է ծավալի հաշվին գինը իջեցնել, ճիշտ է, բայց ձեր հանձնաժողովը հենց պիտի դա, այսինքն եթե դամփինգ է իրականացվում, ինքնարժեքի ցածր կամ իր մարժայի հաշվին խոշոր ներկրողը մյուսներին, այսպես ասած, դուրս է մղում շուկայից, որպեսզի հետոնորից գինը բարձրացնի, կլասիկ դամփինգ, հա, հենց արդյոք ձեր հանձնաժողովը չի, որ պիտի դա վերահսկի, որ հանկարծ ինքնարժեքին մոտ կամ ինքնարժեքի ցածր գնով խոշոր ներկրողով մեծ շրջանառու միջոցներ ունի, կարող է իրեն թույլ տալ մի ընկերությունում որոշակի ժամանակ այսպես առանշահույթի աշխատել, և սնանով թույլ չտակ, որ նա ճնշի մյուս ներկրողներին, ովքեր դեռ նոր են կայանում, արդյոք դա չի եղել դամփինգի դրսևորում այն ժամանակ։ Շնորհակալություն։ Այո, դեմպինգը չհիմնավորված ցածր գին դնելը, դա հանձնաժողովի խնդիրն է, հանձնաժողովը իհարկե ուսումնասիրություններ իրականացրել է ոչ միայն շաքարավազի մնացած բոլոր ոլորտներում, ես չասեցի, որ ինքնարժեքից ցածր գին է դրել, ես ասեցի, որ ինքը հնարավորություն ունի ավելի էժան գին դնելու, իսկ ինքը կարող է իր ինքնարժեքին գումարած 10 դրամ դնի եւ կարողանա իր մասշտաբի հաշվին գոյատևել շուկայում, իսկ մեկ այլ ընկերություն, որը ավելի փոքր ծավալով է բերում, այդ փոքր եկամտով ինքը չի կարողանա իր գործունեությունը ապահովել։ Մենք սիրել ենք շատ ոլորտներ, ես հիշում եմ, որ հենց այդ ԵԱՏՄ-ից շաքարավազ ներկրելու ժամանակ նման խնդիր եղավ, որ ներկրողները մենք ուսումնասիրել ենք, սակայն դեմպինգի խնդիր չի բացահայտվել, այսինքն դեմպինգը այն է, երբ որ չհիմնավորված ցածր դին, երբ որ ինքնարժեքից ցածր է դրվում, եթե ինքնարժեքից բարձր դրեց, այլ հանձնաժողովը այդտեղ գործառույթ չի կարող ունենալ։